Վանաձորում վերաբացվեց Մոգոյի վերանորոգված մասնաճյուղը՝ ավելի հարմարավետ, ժամանակակից և հաճախորդակենտրոն պայմաններով։ Թեև ֆինանսաբանկային ոլորտն այսօր արագ տեմպերով շարժվում է դեպի թվային լուծումներ, Մոգոն կարևորում է նաև ֆիզիկական մասնաճյուղերի զարգացումն ու սպասարկման բարձր որակը։ Մեզ համար կարևոր է, որ մասնաճյուղ մտնելիս հասկանան, որ մտել են միջազգային կազմակերպություն և զգան բարձր սպասարկման որակը ոչ միայն մեր մասնագետների կողմից, այլ նաև ստեղծված պայմանների շնորհիվ։ Վանաձորի մասնաճյուղը ընկերության համար ունի ռազմավարական նշանակություն։ Այն սպասարկում է ոչ միայն Լոռու մարզի, այլև հարակից մարզերի հաճախորդներին։ Մեր ընկերությունը շատ կարևորում է բոլոր մարզերում հասանելի լինել մեր հաճախորդներին։ Պետք է նշեմ, որ Վանաձորում մենք մասնաճյուղ վաղուց ենք ունեցել, այս վերաբացումը պայմանավորված է նորանոր տեխնոլոգիաների զարգացմամբ և ավելի մեր հաճախորդներին որակյալ ֆինանսական լուծումներ տրամադրելու համար։ Տարիներ շարունակ Մոգոն առավել հայտնի էր ավտոմեքենայի գրավով վարկերով, սակայն այժմ փորձում է ավելի մրցունակ դառնալ նաև անգրավ վարկավորման ոլորտում, տրամադրելով մինչև 1 միլիոն դրամի վարկեր։ Այս պահին դեռ հնարավոր է վարկը ստանալ, վերջնականորեն ձևակերպել միայն մասնաճյուղերում, բայց ինտենսիվ աշխատանքներ ենք տանում, որ այս տարվա ընթացքում նաև գործարկենք մեր հավելվածը, որի միջոցով հաճախորդները կկարողանան ստանալ ակնթարթային վարկեր, ինչը էլ ավելի մեծ հնարավորություններ կբացի թե կազմակերպության համար, թե մեր հաճախորդների համար կտա նոր հնարավորություններ։ Պետրոսյանի խոսքով ընկերության բոլոր մասնաճյուղերում արդեն ակտիվորեն անգրավ վարկեր են տրամադրում, իսկ ծավալները շարունակաբար աճում են։ Կանխատեսում ենք, որ շուտով անգրավ վարկը կկարողանա մրցունակ լինել անգամ ավտոմեքենայի գրավով վարկ պրոդուկտին Մոգոյի շրջանակում։ Անդրադառնալով ոլորտում մրցակցությանը՝ Պետրոսյանը նշում է, որ հատկապես անգրավ վարկատեսակի պայմանները որոշ դեպքերում ավելի շահավետ են, քան մրցակից կազմակերպությունների առաջարկները։ Մոգոն նաև ներկայացրել է իր թալիսմանը՝ նախադեպը չունեցող սլայդերին, որը խորհրդանշում է կազմակերպության արագ և ճկուն ֆինանսական լուծումները։ Հիմա արդեն թողարկել ենք նաև երկու գովազդ, որոնց միջոցով կարողացել ենք հայտարարել նրա մասին ու շուտով նաև նրան ոչ միայն հասանելի կլինի թվային հարթակում, այլ նաև ֆիզիկապես կտեսնեն Հայաստանի տարբեր տարածքներում, որի մասին փակագծեր չեմ բացի։ Ընկերությունից վստահեցնում են՝ մրցակցային շուկայում իրենց առավելություններից են արագ սպասարկումը, ճկուն պայմաններն ու հաճախորդների վստահությունը։ Վանաձորի նոր մասնաճյուղի բացմամբ բնականաբար մենք նախատեսում ենք, որ ավելի արդյունավետ կկարողանանք վարկեր տրամադրել և ավելի հասանելի լինել մեր հաճախորդներին։ Մոգոն վերջերս 9-րդ մասնաճյուղը բացեց Մեգամոլ առևտրի կենտրոնում։ Գյումրիի մասնաճյուղը ևս վերանորոգումից հետո կվերաբացվի։ Ընկերությունն այժմ գործում է 14 երկրում և պարբերաբար ներդնում է նոր տեխնոլոգիական լուծումներ։